Și n-ați dat la mii. El cu azar veste va cane bulo și pană, Ungaria. El cu azar tasti e gut va cane cu rostosin și tap ca cop, s-a far prin arta hasnăța de vece. Baguiș de mult peste, ai tansa gorța, de pe cea din afară ai copis, nerma angajanță. Nera zivoragan cu o ciumă, v-ați la țveț, de la întreabă de veți pe nacarea, e gut talva, așa de vați. S-a far o herosa țveța de pe cea din afară. Era în cam mărcea cheții talva mat. Իսկ ադրբեջանի մաֆիա ուղղությունի պաշտպանը հայտարարեց, որ Սաֆարովը պետք է դառնա հայրենասիրության օրինակ ադրբեջանցի երիտասարդ սերունդի համար։ Միջազգային արգությունը միանշանակ որ դատապարտեց ադրբեջանի իշխանությունների վարկանից։ Սակայն դրանից հետո ադրբեջանում հայատարության դրսևորումները չփակասեցին։ Պետական մակարդակով կառազմավարտությունը վերել է աշխում այսօր, որ մենք հատկանացինք։ Այս պատմության մեջ սակայն մի շատ կարևոր դրվագ կա, որի մասին շատ չի խոսում։ Ուրգեն Մարկահյանի գազանապար սպանելուց հետո Սաֆարովը հրեան մեջ դատարված շտապում է մյուս այս զինվորականի Այկ Մարկուշյանի կյանքը խլելու նպատակը։ Սակայն երկրորդ հայ զինվորականի կյանքը փրկվում է իր սենյակարծի կողմից Լիտվայի բանակի այդ ժամանակ ներկայացուցիչ Սաուլյուս Պաուլինուս կողմից։ Նա եկեք պարոնակ, ինձ համար առանձնահատուկ պատիվ է այսօր արդեն Կլայպեդայի քաղաքապետարանի աշխատակից հանդիսացով նախկին Լիտվացի զինվորական Սաուլյուս Պաուլինուսին փոխանցել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյան մեդալը հայ զինվորական Հայկ Մարկուչյանի կյանքին սպառնացող հանգամանքներում ցուցաբերած հերոսական աջակցության համար։ Հայ ժողովուրդը ձեզ միշտ երախտապարտ է դրել։ Շնորհակալ եմ և շնորհավորում եմ։ In life-threatening situation that occurred during the course held in Hungary. Extract from the Defense Minister's Order. Order of the Minister of Defense of the Republic of Armenia, number 295, March 29, 2018. Minister of Defense of the Republic of Armenia begins as Išties malonu ir esu maloniai nustebęs, kad po 14 metų aš gaunu šitą apdovanojimą. Tikrai noriu padėkoti Armenijos ginkluotųjų pajėgų štabui už tokį įvertinimą.